բարձրատրվում են ինչ-որ մարդկանց, ինչ-որ կառույցների կողմից, չասեմ ում կողմից, չգիտեմ, ենթադրությունը թողեմ լսողների, ում է դա ձեռ տալի, որ ասում են հենց մեկը, այս մեր թվարկած ցանկից, ցուցակից, ինչ դատողություն կանի, եթե նույնիսկ կբարևի կերևա հանգարց պատկերը այդ մարդու լրատվության մեջ, արագ ուրեմն դու այս 120-ը դիմում եք հարձակման, զոմբիները դիվանների վրա նստած այդ իրանց կեղտոտ սպարտիվ կերպով, ոչ աշխատում են, ոչ ուղեղ ունեն, ոչ մի բանով զբաղվում են, այն ժամանակ էլ չեն աշխատել, հիմա էլ չեն աշխատելու։ Դուք նախկին ոստիկանապետ եք եղել, պարոն Սարգսյան, ինչու չեք բացահայտում։ Ես ես բացահայտում ախր հիմա, չէ, իհարկե կազմակերպված է, այսքան խաժամուշ մեր երկրում։ Սարգսյան, հիմա պետք է կուլ գնալ իրանց ու հարցազրույց Ներողություն, մի րոպե։ Ներողություն, թողեք այդ ֆեյքերը նստած են եւ նախկին իշխանության։ Ես չգիտեմ, հիմա ես նախկին իշխանության ժամանակ միգուցե ես չեմ նայել Facebook-ում չեմ եղել։ Ես չգիտեմ, շատ վատ բան ա եղել։ Ես նախկին իշխանություններին, եթե դուք լսել եք, երբևիցե պաշտպանելու, գովաբանելու առիթ չեմ ունեցել։ Ամեն անգամ պատեհ, անպատեհ առիթով, տեղին, անտեղին, երբ որ ինձ հարցով դիմել եք, ես ասել եմ, նախկին իշխանությունների սխալները բնականաբար շատ են եղել, չարաշահումները շատ են եղել, ամեն ինչ եղել է, որի արդյունքը հիմա պտուղները բոլորը տեսնում եք։ Այնպես չի, որ այդ սերն ու չգիտեմ ինչն է նոր իշխանությունների նկատմամբ, սա նախկին իշխանությունների նկատմամբ ատելությունն է, որը դուրս է տալի այս եղանակով։ Ես սա ամեն ինչ հասկանում, ցավում եմ, որ թաց ու չոր խառնվել է իրար, հարձակումը կատարվում է բոլորի վրա, անկախ ամեն ինչից։ Մի հատ բառ են լսում ՀԿ եւ հարձակում։ Միանգամից հարձակում, կապ չունի սա ով է, իրանից ինչ է ներկայացնում, ոնց է ապրել, արդյոք այդ ցուցակի մեջ, այդ ցանկի մեջ եղել է այն մարդկանց, ես չգիտեմ, արդյոք ներողություն, արդյոք ինքը եղել է այդ ցանկի մեջ եւ արժանի է այդ խոսքերին, դա որևիցե նշանակություն չունի։ Հարձակումը միանգամից կոմանդա ֆաս ու ֆասի ժամանակ խաժամուժը հարձակվում է Facebook-ով։ Վերջ, ոչ մի դատողություն այս պահին չի կարող նորմալ արձագանք ստանալ։ Ինչքան ուզում ես մի բառ փորձի ճիշտ բան ասես, որը օգուտ կլինի բոլորին, հասարակությանը, որը օգուտ կլինի իշխանություններին, որը օգուտ կլինի նորմալ ընթացքին, մեր երկրի զարգացման եւ ինչ ուզում ես ասա, վերնագիր, ուզում ես հասարակ բարև տուր մեկին, իրանք այդ բարևի տակ ունեն համապատասխան կոմենտարյաներ, ինչով է կոմենտարյան ազդում եւ պատժելու մասն էլ կասեմ։ Իհարկե հաճույքով սրանց բոլորին ես կպատժեի, ովքեր որ անիրավի, անտեղի, ուղակի վայրահաչ են կատարում։ Սա վատ բան է, ժողովուրդ, շատ վատ բան է մեր երկրում։ Ազդում է ձեր գործունեության վրա էլ, դուք էլ չեք կարա նորմալ լուսաբանում ունենաք, որովհետեւ հերթը մի օր ձեզ էլ կհասնի։ Եթե դες ճիշտ ասած իմ մասն եմ նայում, իմ էջն եմ մենակ նայում, ես հասկանում։ Բայց ամեն դեպքում իմ հասարակ երեկվա մի հատ փոքր մեկնաբանության տակ, փոքր մեկնաբանության, որ ընդամենը իմ մտահոգությունն է, որի իրավունքը ես ունեմ, ուզում եմ 7000 հատ խաժամուժ լինի, ես իմ կարծիքն ունեմ, այդ խաժամուժ իմ կողքը չի կարա կանգնի եւ դեմքից չի կարա դասի։ Որովհետեւ խոսքով, գործով, ֆիզիկապես ամեն ինչով դրանք իմ կողքին կանգնելու իրավունք էլ չունեն։ Ես չգիտեմ, կարող է ինչ-որ շատ թերություններ ունեցող մարդիկ են, որոնք նորմալ չեն կարողանում իրանց հասարակության մեջ դուրս գան փողոց, բայց սրանք Facebook-ով անհարգի վիրավորանքներ են մարդկանց հասցնում, միգուցե շատերը ուրախանում են, ցավոք սրտի շատերի մոտ սա շատ ուրախալի պարծենալու բան է, տեսակ ինչ էին գրել։ Բայց թող բոլորն իմանան, սրանք պատվիրված, բարձրատրվող մարդիկ են, որոնք հենց առաջի կոմանդի դեպքում անունը կարդալուց հարձակվում են։ Ինչա կատարվում այդտեղ, ամբողջ հասարակությունը դա կարդում է։ Ինչու՞ չէ կարդում են իմ հարազատները, եղբայրներս։ Ես չգիտեմ, դուք գնացեք դեպք։ Բայց որ ասում եք ատելություն կա, գուցե ժողովուրդն է իսկապես է։ Դուք գտնում եք, որ այդ Facebook-յան խաժամուժ է, ու խաժամուժ եմ ասում, աշխատում են վիրավորական բան չասել, շատ ավելի։ Իրանց մակարդակին ճիշտ եմ, այդ պլենդուզից ցածր այս տեսակները տարականների։ Չեմ ուզում դրա մասին խոսեմ։ Այս խաժամուժը, որ իրան տենց լկտի է պահում Facebook-ում, արդյոք սա ժողովուրդն է, սա ժողովուրդ չի։ Ժողովրդի մեջ առողջ կորիզ կան, մարդիկ կան, աշխատող մարդիկ կան, ուղեղ ունեցող, մեղմ ասած, շատ լիքը մարդիկ կան։ Ոնց կարելի է մարդ տուն նստած ամբողջ օրը սրան նրան վիրավորի հայուի։ Այդտենց դուք գտնում եք։ Պարոն Սարգսյան, հանրապետականն էլ ֆեյքեր ունի, ովքեր քննադատում են կառավարությունը։ Են ֆեյքերի վրա, որոնք հանրապետականի անունից քննադատում են ինչ-որ մեկին։ Ես խնդրում եմ, ինձ մի խառնեք այդ ցուցակին։ Ես հազար անգամ ասում եմ, ես դուրս եմ այս ամեն ինչից։ Կներեք անհամեստության համար, մի քիչ էլ վեր եմ կանգնած այս ամեն ինչից։ Ես վերաբերմունքը հասարակական վերաբերմունք ես կասեմ, օրինակ ես հələ թողեք այդ կոռուպցիաների բաց հասկացա, ձեր ասած հասարակության վերաբերմունքը ես կարամ գնահատեմ մեր քաղաքի ընտրությունները Երևան քաղաքի, որ 80% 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 80
իմ քայլը դաշինքը, չգիտեմ, որ ձայն տարավ, ես համարում եմ դա ժողովրդի վերաբերմունք այս հեղափոխությունից հետո եւ այլ, սա ամեն ինչը գնահատելի է, հասկանալի է, պատճառաբանված է։ Ես նոր մեկնաբանություն չունեմ դրա վրա, որովհետեւ դա պարզ է։ Մնացածը ինչ մանիպուլյացիաներով, ճիշտ ասի բառը։ Ինչքան փորձեմ, հիմա փորձեմ այլ կերպ դա ձևակերպեմ, խոսքերը հետո առաջ տանեմ, դրա իմաստը չկա։ Ես այս ամեն ինչ հասկանում եմ, բայց այս մթնոլորտը, որ համատարած հայոյանք պետք է լինի, մենակ այն բանի համար, որ ես հանրապետական կուսակցության անդամ եմ, սա կարծում եմ բարոյական չի եւ շատ սխալ է։ Ոչ մեկ թող դրա վրա չուրախանա։ Ձեր համար անսպասելի էր սա, պարոն Սարգսյան։ Անսպասելի էր նման վերաբերմունք։ Չէ, անսպասելի հարցը չի։ Մի բառ եմ ասել, եթե ես նորմալ մի հատ ինչ-որ քաղաքական վերլուծություն կատարեի, դրա մասին լիներ քննադատություն, մեջն էլ ինչ-որ վիրավորական բառ, օրինակ։ Դրան էլ նորմալ կվերաբերվի, այդ մարդու մակարդակն է, լեքսիկոնն է, այդքան այդ բառերով է։ Բայց ես բառ չեմ ասել, ընդամենը մի նախադասություն։ Դուք դες ճնշված։ Եվ վիրավորել են։ Դուք դες ճնշված։ Ումից։ Ֆեյքերից օգտատեր են։ Չէ, բարկացած չեմ խոսում։ Ես ինձ ընդհանրապես ճնշել հնարավոր չի։ Ուզում եմ հավատացած լինեք։ Բայց զայրացրել են։ Չէ, զայրացել եմ այս իրավիճակի վրա, այս ուրախացողների վրա, այս ամեն ինչի, որ բոլորը դա ողջունում են, բայց խնդրում եմ ոչ մեկ թող չողջունի։ Հետ գնացեք մի հատ 91 թիվ, հիշեք Լևոն Տեր-Պետրոսյանի ընտրություններով ու հետ եկեք ասեք 94, 95 եւ վերջապես 96։ Այդ բոլորին ինչ որ միտեղ սпасելի է այս ամեն ինչը։ Պետք չի դրանով sense ողջևորվել, ուրախանալ ու մարդկանց անձնական վիրավորանք հասցնել։ Ես ուրիշ հարցերի չեմ պատասխանի։ Հանրապետական Հայաստանի Հանրապետական կուսակցությունը բնականաբար վերջին տարիներին իր կուրսից շեղվել է։ Ես դա մի քանի անգամ ասել եմ, բացատրել եմ։ Այս քրտնինքս չմեկնաբանեք Facebook-յան խաժամուշ։ Ուղղակի հիվանդ եմ դրա համար։ Չասեք քրտնել եք, դուք շատ փոքր եք, որ քրտնեմ ձեր համար, ուղղակի հիվանդ եմ մի քիչ։ Պարոն Սարգսյան, գուցե հանրապետական կուսակցությունը վաստակել է հասարակական այդ վերաբերյալ։ Դες արդեն այդ մասին ասեցի, ուրիշ ո՞նց եք ուզում ասեմ։ Ուրիշ ո՞նց եք ուզում ասեմ։ Ես մշտապես կողմնակից եմ, հիմա էլ եմ դիմում բոլորին, հանձինս իշխանություններին, բացահայտեք բոլոր կոռուպցիոն դրսևորումները։ Ես կոնկրետ սպասում եմ այս 10 տարիա, 20 տարիա բացահայտեք բոլոր մեղավորների պատժեք։ Ես ինքս սպասողներից մեկն եմ։ Այն որ ասում էի հոկտեմբերի վերջ, նոյեմբերին խոսեմ, այդ նկատի ունեի։ Սպասում եմ բացահայտումները լինեն, նոր այդ մասին խոսեմ ու շնորհակալություն հայտնեմ։ 10 տարի թալանված ժողովրդից ինչ վերաբերմունք եք։ Դե այդ մասին ես ուրիշ բան չի, ես ժողովրդի մասին չեմ խոսում։ Դուք էլի շեղում եք, դուք կարող եք Facebook-ում կաք։ Դուք էլ եք այս գործի մեջ։ Ես էլ եմ գրանցված, բայց sense հիմարություններ չեմ անում սրանցպես։ Մարդկանց վիրավորանք հասցնեմ։ Երեխեք ջան, իմ մոտ այդ այնքան հարաբերական, այդ որ մնացել եմ, սա ինչ որ մի հատուկ sense զոմբիացած վիճակ չի որ մնացել է։ Ես սպասում եմ տեսնեմ ինչ ալում, այդ էլ հանուն մեր երկրի, հանուն մեր վաղվա օրվա սպասում եմ, որ Մտածում եք, բայց դուրս գալու մասին։ Ես իմ հանրապետական կուսակցության շարքերում դիներով այսօր որևիցե մեկին մի վնաս չեմ տալի, որևիցե մի ակցիա չեմ ձեռնարկում։ Ամեն ինչ գրում եք, միացելասրան, միացելասրան, դա ամեն ինչը սուտ է, այդպիսի բան չկա։ Ես Դուք հավատարիմ կադրերից մեկն եք, արտաշատում համակարգում եք ամեն ինչի։ հիմա էլ ես այդ կառույցի ղեկավարն եմ, թեկուզ առանձնապես ոչ մի բան։ Չէ, ես սպասում եմ, տեսնեմ, հասկանամ ինչ է լինում։ Մեր երկիրը որ ուղիով է գնում։ Այսինքն Հովիկ Աբրամյանը ասում եք չեք միավորվել, այդ մասին են վերջերս։ Ես չգիտեմ այդ հիմարությունները ով է գրել, գնացեք գրողներին հարցրեք։ Գրողներին հարցրեք, որ ամեն տեսակի ավանտյուրայի դիմում են մարդկանց ինչ-որ ուղղություն ցույց տալու, մարդկանց ինչ-որ պատճառ հանդիսանալու, որ սրա նրա մասին գրել։ Ուրիշ թեմա չկա։ Ինչ հանդիպումներ, ինչ Իշխան Զաքարյան, ինչ բան։ Չգիտեմ ինչեր եք գրում, ժողովուրդ։ Գրում եք անհեթեթություններ, որ իրականության հետ ոչ մի եզրեր չունի։ Ես չգիտեմ ինչ եք գրում։ Ներողություն, դուք համաձայն եք, որ լինեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ ի վերջո լուծարվի այս գործող խորհրդարանը։ Գիտեք ինչ, ես հիմա ամեն դեպքում այս խմբակցության անդամ եմ։ Ես ուզում եմ ռեալ գնահատել։ Իսկ ինչ կարծիք եք, ես հիմա պիտի առաջինը գոռայի ասեի շուտ ազգային ժողովը լուծարեք։ Ուզում եք իմանալ այդ իմ համար տակ հաթե սառը, այս պահին, որ ուզում եք իմանալ։ Իմ համար ընդհանրապես միևնույնն է։ Ես հաճույքով կապրեմ իմ սովորական մարդկային կյանքով, քաղաքացիական կյանքով։ Ինձ այս ազգային ժողովի շենքը առանձնապես որևիցե բան չի տալի, բացի չարճանակը։ Այսօրվա օրով ես տեղ եմ։ Ես հիմա կարայի միտեղ հանգիստ իմ ժամանակ անցկացնել։ Դա իմ համար խնդիր չի, բայց մի շտապեք։ Դրա մեջ էլ վտանգներ կա, ժողովուրդ, ես չեմ ուզում, որ սա տարերային բնույթ կլի եւ արվի ինչ-որ մեթոդներով, որ երկիրը տանի ցնցումների։ Որպես հայ մարդ ես դա իրավունք ունեմ, զգամ եւ չուզենամ, որ դառնա։ Ես շատ կուզենամ, որ բանակցությունների շնորհիվ այս հարցը լուծվի եւ թող երկիր իր բնականon ուղիով ընթանա։ Սան հնարավոր է Ինչպիսի ազգային ժողով կունենաք, սա արդեն իմ քննարկելու թեման չի, ես պաշտպանում եմ ինձ, չեմ քննարկում։ Ինչպիսի ազգային ժողով կունենաք, աստված ձեր հետ, հետո հետագա
գայում մենք այդ մասին կխոսենք առանցին։ Այս անգամ որևիցե այգու։ Նստած սուրճ խմելուց։ Նիկոլ Փաշինյանն ասում է, այս ազգային ժողովը չի արտահայտում ժողովրդի կամքը, Բայց Նիկոլ Փաշինյանը ասել այդքան կարևոր չի, որտեղ քաղաքի ընտրություններով մենք դա տեսանք արդեն։ ինչ տեսանք։ Տեսանք, որ ժողովուրդը գնաց այն ուժի կողմից, որին որ հավատում է, то есть նախկին իշխանությունների նկատմամբ ատելությունը նույնիսկ տարածվեց հավասարաչափ նույն Դաշնակցության եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության վրա։ Դա միթե դա տեսանելի չէր բոլորին։ Այսինքն բոլոր այն կուսակցությունները, ովքեր ժամանակին եղել են հանրապետական կուսակցության կողմին, ընդհանուր թիմ են կազմել, կոալիցիա են կազմել, բոլորը արժանացան այդ վերաբերմունքին։ Դա հենց դրա մասին էր խոսում, որից անհրաժեշտ է հետևություն անել։ Առնվազն մարդիկ կույր լինի, որ դա չտենա։ Համաձայն եք, որ այսօրվա ազգային ժողովը չի արտահայտում ժողովրդի կամքը եւ պետք է Ես ասում եմ, բայց չարտահայտելով ժողովրդի կամքը, ամեն դեպքում արտահայտում է ժողովրդի կամքը։ Ուզում ենք, որ ճիշտ լինի, ուզում ենք նորմալ քննարկում լինի, ուզում ենք, որ եթե թերություններ կա, որը հաճախ լինում է եւ ոչ մեկ դրանից պաշտպանված չի, ինչու՞ չէ թող այս ամբիոնից հնչի։ Դա ինչ վնաս կբերի պետությանը։ Ես չեմ անելու մի քայլ, որը վնասի իշխանությունների ուղուն, չգիտեմ, որը վնասի նորմալ մեր երկրի զարգացմանը։ Եթե հանրապետականը դեմ լինի դրան։ Եթե նույնիսկ հանրապետականը մի այդպիսի բան անի, որին չեմ հավատում, ես չկամ այդ ցուցակով։ Իսկ հնարավոր է քաղաքականությունից էլ դուրս գաք։ Շատ հնարավոր է, ձգտում եմ։